صنع عزائم. Սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության դատախազության 2023 թվականի գործունեության մասին հաղորդումը։ Կարծում եմ, որ այս քննարկումները անչափ կարևոր են, նախ գնահատելու և հետո հետևություններ անելու այն ամբողջ գործունեության, որ իրականացվել է 2023 թվականին։ Այդ առումով կարծում եմ, որ գլխավոր դատախազի զեկույցի մեջ պետք է պարունակի որոշակի վերլուծություն, իրենց գործունեության ուղղությունների վրա հենված աշխատանքի ներկայացում, դրական բացասական կողմերի կանխարգելիչ բնույթի քայլերի ինքնաքննադատության մասին պետք է խոսք լինի, որովհետև մաքուր փաստագրական թվային տվյալները և այն դինամիկան, որի մասին դուք խոսեցիք, ասենք հանցավորության աճի, ընտանիքի դեմ բռնության աճի, թմրամիջոցների օգտագործման աճի վերաբերյալ և ընդհանուր առմամբ երկակի ստանդարտները, քաղբանտարկյալների առկայությունը, տարբերակված մոտեցումները տարբեր հարցերի վերաբերյալ խոսում են այլի մասին։ Չեմ կարծում, թե մասնագիտական այստեղ խնդիրներ կա, այլ կարծում եմ, որ այստեղ քաղաքական խնդիրներ կա։ Այդ առումով հետագայի համար, հաջորդ տարիների համար վերլուծական միտքի արտահայտումը և աշխատանքի հստակ ճիշտ ներկայացումը, որպեսզի պատգամավորները կողմնորոշվեն, կարծում եմ, որ անհրաժեշտություն է։ Կարծում եմ, որ այսօր չպետք է լինի որևիցե մի կառույցի գերադեշության ղեկավարի ներկայացում, որը պետք է կտրված լինի հայաստանյան և արցախյան այսօրվա իրողություններից։ Այսինքն, մենք չենք տեսնում գնահատական ներպետական զարգացումների, որոնք այսօր տիրում են թե երկրի ներսում, թե նաև սահմաններում։ Առաջին հերթին նկատի ունեմ, որ չկա որևիցե մի խոսք այն կարևոր իրականության վերաբերյալ, որ տիրում է սահմանազատման և սահմանագծման կամ ավելի ճիշտ միակողմանի զիջումների ընթացքում պաշտոնատար անձանց կողմից լիազորությունների չարաշահման, տարածքային ամբողջականության դեմ իրականացվող առերևույթ հանցագործությունների, ավելի կոնկրետ առանց որևիցե մի իրավական հիմքի, միջազգային իրավագիտության և առաջավոր փորձի, սկզբունքների խախտմամբ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ներքո գտնվող տարածքների թշնամուն հանձնելու վերաբերյալ տեղեկություններ։ Իդեպ, վերջին իմ խոսքի մեջ այն, որ մեր բնակավայրերը գտնվում են ուղիղ նշանառության ներքո, ես ասացի մինչև 1 կիլոմետր, ուզում եմ նաև ուղում մտցնեմ, որ այսօր դիրքերը Կիրանցից հեռու են 2-ից 2.4 կիլոմետր, իսկ Ոսկեպարից 1.2 կիլոմետր։ Այն էլ այնպիսի դիրքերի դասավորվածություն կա, որ բարձունքները կանխարգելիչ են և հակառակորդը շատ փոքր տարածքներում է, որ կարող է ուղիղ նշանառությամբ հեռահար միջոցներով խոցել։ Ամենակարևորը, 2023 թվականը մեր համար, հայ ժողովրդի համար եղել է ամենացավալի, ամենաողբերգալի տարին։ Ադրբեջանի կողմից կատարված հանցագործության շնորհիվ մի ամբողջ Արցախի Հանրապետություն հայաթափվեց։ Ճակերտներով ասած, հակահաբեկչական գործողություններով քողարկված հանցագործություն կատարվեց Արցախի ժողովրդի և նրա կողմից ընտրված օրինական ռազմաքաղաքական ղեկավարության, Արցախի ժողովրդի ինքնորոշման պաշտպանության համար օրինական ձևավորված պաշտպանության բանակի հանդեպ, ըստ էության հերթական ցեղասպանության ականատեսը մենք դարձանք։ Կա արդյոք գլխավոր դատախազությունում այս ամենի Արցախի հայաթափման և Արցախի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ներքո իր տիրապետության տակ գտնվող տարածքների միակողմանի հանձման գնահատականը։ Այստեղ իհարկե ամենակարևորը, որ Ադրբեջանն է հանցագործ հանդիսանում, արդյոք լիարժեք են բոլոր այն գործողությունները, որ մենք իրականացնում ենք մեզ մոտ և նաև միջազգային հարթակներում Ադրբեջանի հանցագործությունը պարզելու, դատապարտելու ուղղությամբ։
Կարծոք դավաճանական եւ հանցավոր գործողություններ Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից։ Դուք տեսնում եք, իհարկե, կարող եք ասել, որ չեք տեսնում, կասեք, որ չեք տեսնում։ Ինչ գիտեք, վարույթ հարուցել եք, որպեսզի պարզեք։ Ես կարծում եմ, որ վարույթի հարուցումն է այն գործողությունը, որը որ պետք է պարզի օրինականությունը այս ամեն ինչի նկատմամբ։ Օրինակի համար ազգային անվտանգության ռազմավարության 425 կետը բացեք, կտեսնեք, որ այնտեղ գրված է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները կկանխարգել են Արցախի Հանրապետության ցանկացած բռնագաղթեցում։ Իսկ ինչ կատարվեց, բոլորս գիտենք։ Իդեպ ես խոսքի առումով ես կոչ եմ անում հետևել պարոն Ռուբինյանին, որ ինքը ասաց, որ ընդհանուր առմամբ միջազգային պրակտիկայում ընդունված է, որ դիմելուց անձած չդիմել։ Իմ համար էլ ընդունելի է, երբ որ ընդհանուր քննադատություն է իրականացվում, բայց ընդունելի չէ, երբ որ րոպե 1 վարկյանը 1 նշվում է իմ անունը եւ դա է, որ մարդկանց հունից հանում է։ Սա կարող եմ ասել բարեկրթության նորմերի մեջ չի մտնում։ Ես իմ խոսքի մեջ երբևիցե որևիցե մեկին անունով դիմալ չկամ։ Այստեղ անցած նիստի ժամանակ նշվեց Արցախի հարցում գաղափարական հակասության մասին։ Իհարկե, գաղափարական հակասություն կա։ Դուք ասում եք, հանձնենք եւ կանգնենք լիգիտիմ սահմանների վրա, որը որ հետագայում աղետի հիմք չի կարող հանդիսանալ։ Իսկ մենք ասում ենք, որ այդ աղետը շուտվանից արդեն կա, Ադրբեջանը գտնում է մեր լիգիտիմ տարածքներում, ներխուժել է, եւ մենք ոչինչ չենք ձեռնարկում, որպեսզի դրանք դուրս գան։ Ընդհակառակը մենք ասում ենք, միակողմանի հանձնումն է խորացնելու այն աղետը, որը որ այսօր ձևավորվել է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության շուրջը։ Իսկ դրա համար լիարժեք այսպես երաշխիքների ձևավորումը շատ դանդաղում է։ Այս ամենի Արցախի հանձնման, Հայաստանի տարածքների հանձնման շահառուն, հարգելի հայրենակիցներ, իշխանությունն է, որը որ լծակներ ունի գործելու, աշխատելու ներքին քաղաքականության մեջ, արտաքին քաղաքականության մեջ, եւ այդ գաղափարական հակասության մեջ է նաեւ այն, որ դրա շահառուն դուք եք, քաղաքական մեծամասնությունը, ով որ լծակներ ունի, փոխվի իշխանությունը, կգան նոր մարդիկ, որոնք որ այդ լծակների տերը կլինեն, նրանք էլ կփոխեն իրականությունը, բայց հիմա պատասխանատուն դուք եք, հիմա որքան էլ խուսափեք, այնուամենայնիվ պատասխանատուն դուք եք։ Զեկուցում իհարկե նշված չէր քաղաք բանտարկյալների, կալանքի ապօրինի միջնորդությունների եւ կառված քաղաքական գործերի մասին, այդ թվում ընդդիմադիր պատգամավորների դեմ ոստիկանության կողմից բռնությունների, քրեադատավարական ակնհայտ խախտումների մասին։ Այստեղ իհարկե մենք գործ ունենք երկակի ստանդարտների։ Մենք բոլորս հասկանում ենք, որ կալանքը ընտրել խափանման միջոց, սա միակողմանի ճնշումների եւ իհարկե սա նաեւ, գիտեք, քաղաքական առումով, փորձառության առումով նաեւ թուլության նշան է։ Ասում ենք, որ կալանք չենք տալիս, հայտնվում են այլ երկրներում, տնային կարանքներ կարող եք տալ դրա փոխարեն։ Իմիջալոց մենք դուլորս դատապարտում ենք նաեւ բռնությունները, այդ բռնությունների դատապարտումը միակողմանի չի կարող լինել։ Օրինակի համար 15 օր է Լեոն Նիկոլյանը, առաջի պատերազմի մասնակից, գտնվում է մեր օդանավակայանում, 15 օր հացադուլ է հայտարարել, չեն թողնում մտնի Հայաստանի Հանրապետություն, հերթական անգամ, ինչ է թե ոսկեպարում ինքը լուսաբանել է այն իրողությունները, որը որ այնտեղ տեղի են ունենում։ Իդեպ, խոսեցինք կադրային խնդիրների մասին, կուզեի նաև այստեղ դուք ներկայացնեիք, ինչպիսին է կրթական համակարգը, վերապատրաստումները, ինչպիսին է աշխատանքը կադրային քաղաքականության մեջ, արդյոք փորձառուններն ու կոմպետենտ կարող մարդիկ են նշանակում պաշտոնը, ինչպիսին է պաշտոնների կոչումների ստացման խնդիրը, որովհետև մեր պետության մեջ շարունակվում է, դուք էլ դրա մասին գիտեք, որ շրջանցելով տարբեր կոչումներ, միանգամից բարձր կոչումներ են տալիս, բարձր կոչումներ են տալիս, դա ամեն ինչում արտահայտվում է։ Հիմա
բանակում ի դեպ նախկինում, այսպես էր, եթե դու նշանակվել ես գեներալական պաշտոնի, 3 տարի պետք է ծառայես, արդարացնես քո պաշտոնը, դրանից հետո նոր այդ կոչումը դու կարող ես ստանալ, իմիջիայլոց բանակը նաև նախկինում ներեղություն ավարտում է, բանակը նախկինում, որովհետև նախկին քննարկումների ժամանակ խոսք եղավ մարդու իրավունքների պաշտպանը, այսօր օրինակ Կարեն Անդրեասյանը, այսպես խոշորացույցի տակ վերցրած քննում էր այն բոլոր խնդիրները, որ տիրում էին բանակում վերհանում, որպեսզի բանակի ղեկավարությանը աջակցություն լինի և ուրեմն վերացնեն բոլոր նկատված թերությունները։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն արգելի գործընկերներ ընդմիջում, բայց վերադառնալուց հետո խոսքը կտրվի Ագնեսա Խամոյանին, խնդրում ձեր գործընկերը չզգուշացրեք, որ նիստի դալիճում լինի, որտեղ պարոն Հակոբյանը իր ելույթը հանել է։